Լինում է, չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման սիրում էր ոչ աշխատանքային օրերը, մանավանդ եթե դրանք տոնական էին, բայց մի տոն կար, որ համեմատելի չէր մյուսների հետ, դա նոր տարին էր։ Կարծիք կար, որ այդ օրվա հանդեպսերը բացատրվում էր ոչ աշխատանքային ամենից շատ օրերի առկայությամբ, բայց դա ճիշտ կարծիք չէր, որովհետև նոր տարին հակառակ մեր հերոսի նյութականությունը այնուամենայնիվ հեքիաթային ինչ-որ ելևէջներ շարունակում էր պահպանել։ Նոր տարին յուրահատուկ օր էր։ Բոլորը մեկ ամիս առաջ սկսում էին պատրաստվել այդ օրվան։ Մեր հերոսի հասարակությունը չափազանց ավանդապաշտ էր, չէր սիրում շեղումներ, և կար հստակ կերակրացանք, թե ինչ կարելի է ուտել ամանորին։ Կային ինչ-որ մարդիկ, որոնք ուզում էին տարբերվել մյուսներից, հիմնականում նրանք չափազանց հարուստներն էին, բայց քանի որ կար շատ փող, բայց չկար երևակայություն, մրցակցությունը տեղի էր ունենում, ով ինչ կարող է խորովել կամ եփել տիրույթում։ Ես կոկորդիլոս երկու անգամ համտեսել եմ Միացյալ Նահանգներում սիֆուդի ժամանակ ու համեղել չի ես միսը կասե, ինքը ձկի ավելի վատ տեսակն է։ Նախ և առաջ ամանորը երեխաների տոնն է։ Մեր միջին վիճակագրական հերոսը փորձում էր անել ամեն ինչ, որ տոնը երեխաների համար հեքիաթային դառնա։ Ընդհանրապես նա հավատում էր, որ ինչ անում է, երեխաների համար է անում, թեև հոգու խորքում հասկանում էր, որ ամանորի համար գնված լիտրերով ալկոհոլը հաստատ նրանց համար չէ։ Մեր միջին վիճակագրական հերոսը հավատում էր, որ ինչպես դիմավոր է ամանորն, այնպես էլ կանցնի ամբողջ տարին։ Այդ պատճառով նա փորձում էր ամեն ինչ անել, որ նոր տարին դիմավորի ուրախ, բայց քանի որ ուրախանալու ավանդույթները շատ թույլ էին, նա փորձում էր նոր տարին դիմավորել գոնե կուշտ կերած խմած։ Մի տեսակետ կար, ըստ որի մեր հերոսն այդպես փորձում էր հաղթահարել երկու բան՝ իր հազարամյա սովը և կրկին սոված մնալու վախը։ Այնինչ իրական ուրախության համար սնունդը նույնիսկ խոչընդոտ է։ Հասարակության մեջ, որտեղ ապրում էր մեր հերոսը, շատ կարևոր էր հաջողակ լինելը։ Իհարկե, բոլորը խոսում էին այնպիսի հատկությունների մասին, ինչպիսին օրինակ առողջ լինելն էր։ Ամանորին հատկապես մարդիկ միմյանց մաղթում էին առողջություն, բայց քանի որ այդ մաղթանքներից հետո չէին թողնում ծխելը, ծննդակարգով չէին սնվում և այլն, միակ իրական մաղթանքը, որին բոլորը հավատում էին, հաջողությունն էր կամ ավելի ճիշտ նյութական հաջողությունը, այսինքն փողը։ Հետո եկել էր մի պահ, որ մեր հերոսն արդեն ալարում էր մաղթել հաջողություն, որը նշանակում էր փող, և միանգամից շատ փող էր մաղթում։ Երևանը մեկ ընձացեց, ասես կները դուք ձախոր քարուտն եք։ Ձախոր, առաջ ասես ձախոր տարա, ասի կարող ոս ուզում եք ասեք ձախ, ասեց այդեմ, ասի այդ ձախարուկն եմ ասել, բայց սա գործես աչենետը։ Մեր միջին վիճակագրական հերոսը ամանորի սեղանի շուրջ հաճախ էր խմում հայրենիքի կենացը։ Նա ի սրտե ցանկանում էր, որ իր երկիրը հզոր պետություն դառնա։ Միակ նպատակը, որ այդ հզոր պետությունը պետք է ունենար, հարևաններին պատժելն էր և պատմական արդարությունը վերականգնելը։ Բայց այստեղ մի փոքրիկ անհամատեղելիություն կար։ Մեր հերոսն ուզում էր հարկերը չվճարել, բայց ուզում էր, որ պետությունը լինի հզոր։ Ի վերջո, այդ հզորության տեսլականը դրվում էր երիտասարդության և մասնավորապես զինվորական պարտքը կատարողների ուսերին։ Բոլը լավ սարքել է, դե ատը մերջացի թե մեր պապիները բերեք այլսել է, ձորկը բրով կասկով ուշտի պալկո կրակել է, մարձակցուլը բարձել է, դասկան մի նարսյան, բայց եսօր զորքը ավելի լավ անցկասնի, թող Հայաստանան եսօր ավելի լավ թող, որ ըստ պլանի ավելի լավ է, ուրեմն արեջ տղջ զորքի, ուրեմն հենց 10-ը կուսը խփեց,
Ի վերջո Ամանորը մեր միջին վիճակագրական հերոսի համար դառնում էր պարզապես ահռելի ծախս, եւ ի տարբերություն մյուս ահռելի ծախսերի, այսինքն առիթների, հարսանի, կնունք եւ այլն, սա նույնիսկ չէր էլ հիշվում, թեև մեր հերոսը հոգու խորքում գիտեր, որ հիշվելու հետ ահռելի ծախսը բացարձակորեն կապ չունի։ Մեր միջին վիճակագրական հերոսն իրեն միանշանակ քրիստոնյա էր համարում եւ անպայման Սուրբ Ծննդին ուղեկցում էր կնոջն ու երեխաներին եկեղեցի լույս բերելու, բայց մեղմ ասած մեծ վերապահությամբ էր վերաբերում այն գաղապարին, որ մինչեւ այդ օրը պաս է եւ չի կարելի միս ուտել, ալկոհոլ օգտագործել։ Եվ ինչպես էր լուծում այդ խնդիրը? Անտարբերությամբ, հին ավանդույթն ասում էր, որ եթե խնդիրը չես տեսնում, ուրեմն նա չկա։ Շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։